Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Ես լավ երիտասարդ էի, նորահավատ, նոր քրիստոնեության էի դարձել և պահքի օրերն էին։ Եվ Համլետ եղբայրը նոր է սկսվում պահքրես, բոլոր յոթ կիրակիների մասին պատմեց, այսինքն պատմեց եկեղեցին ինչ տրամաբանությամբ այս կիրակիները դրել իրանց անուններով, և մինչև մա այս հետ քարոզը հիշում եմ, և այդ տրամաբանությունը հիշում եմ, որովհետև եկեղեցին մեր հայրերը, մեր սրբերը ինչ-որ արել են, լուրջ իմաստ ունեցել մեր քրիստոնեական կյանքի առաջխաղացման, ուրեմն, նկատմամբ, նկատառումով։ Ահա, մենք էլ անցանք մի քանի կիրակի, նախ այդ բուն բարեկենդանը, երջանկությունը դրախտային, որտեղ տեսանք, որ Տեր Աստվածը մահը չէր ստեղծել մարդկանց համար, դժողքը չէր ստեղծել մարդկանց համար, հավիտենական տանջանք չէր ստեղծել մարդկանց համար, Աստված սերը և Աստված իր սիրո միջոցով ստեղծել էր տիեզերքը և մարդուն իր նմանությունով և պատկերով։ Սակայն մարդը ցավոք սրտի, Աստծո նմանությունը նմանության բաղադրիչներից մեկը, կատարյալ ազատությունը օգտագործեց ի վնաս իրեն, դուրս եկավ ինքը իր դեմ և Աստծո դեմ, աննազանդություն բանարեց և Աստծո դրած դիրքերից հրաժարվելով որոշեց իր իմաստությամբ, իր խելքով, իր կյանքը տնորինել և մեղքի մեջ ընկավ, մեղքի պատճառով բաժանում Աստծուց, որ մահեր կոչվում, և որպեսի մեր Տեր Աստվածը այդ մահը հավիտենական չդառնար Ադամի համար, դուրս վռնդեց դրախտից, որպեսի հանկարծ ձեռքը չերկարի այդ կենաց ծառից չվերցնի և այդ մահը մահվան վիճակ, այդ մեղավոր վիճակը հավիտենական դառնա իր համար, իր և իր սերունդների համար։ Եվ ահա մահը, որ անեցք էր, որ Աստծուց բաժանում էր, մեզ համար օրհնություն դարձավ, և բոլոր ճշմարիտ քրիստոնյաները երազում են, որպեսի պատրաստ լինեն մահվան և շուտ մեռնեն, և Պողոս Սուրբ Առաքյալը ինքն էլ ասում է, ինձ համար մահը բանա, շահում, շահը, այո, ձեռքբերումը։ Եվ այսպես, սիրելի քույրեր և եղբայրներ, մենք բոլորս մահանալու ենք, այստեղ նստած բոլորս մահանալու ենք, կանգնածներն էլ, և մեր երեխաները, մեր թոռները, բոլորը, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, մահը տիրում է, մահը իշխում է, սա մենք պետք է իմանանք, և ինքներս մեզ չխափենք մտածելով, որ բոլորը կմեռնեն բացի ինձանից, մենք այսպեսի մտածելակերպ ունենք, բայց այդպես չէ, դու ես մեռնելու, ուրեմն պատրաստվիր մահվան, պատրաստվիր հավիտենական կյանքին, որը մահից հետո մեզ է սպասում, որպես ճշմարիտ քրիստոնյաներ։ Իսկ եթե մինչև մեր մեռնելը Քրիստոսը կգա, ավել լավ, թող գա, բայց մենք պիտի մեռնենք հենց այսօր, մեռնենք մեղքի համար, մեռնենք չարի համար, սատանայի համար, և ապրենք միայն ու միայն Տեր Հիսուս Քրիստոսի համար։ Ինչպես նույն Սուրբ Պողոս Առաքյալ ասում է, աշխարը խաչված է ինձ համար, և ես ինքս խաչված եմ աշխարի համար։ Սա նշանակում է, ես մեռած եմ աշխարի համար, և մեռածի կյանք էր ապրում, բայց կենդանի էր Աստծո համար, Քրիստոսի համար։ Եվ ահա այս վտարման կիրակից տեսանք, որ մեղքը սկսեց թագավորել, և որպեսի վերադառնար մարդը այդ դրախտային կյանքին, Աստծուն, այդ խզում, այդ բաժանումը վերանար, պետք է մարդը ապաշխարեր։ Դրա համար եկեղեցին դրել է այս անառակի կիրակին, անառակ որդու կիրակին, որը վերադարձավ հորը և մտավ ուրախության մեջ։ Ահա, ինչ-որ բոլոր կիրակիները, որ խոսում ենք, ինչ-որ ձև, ինչ-որ ձևով առնչություն ունի դրախտի, Ադամի, Եվայի այս պատմությանը, ոնց որ մի հատ մեծ քար գցես ջրի մեջ և այսպես բաները առաջացնում, օղակները առաջացնում, ահա այդպես էլ այդ մեր նախահոր և նախամոր արած գործը կարծես մի այդպիսի մի բան էր, որ բոլոր ես օղակները տարբեր դարաշրջանների մարդկությունն են, որ ես հետևանքները կրում ենք։ Եվ
Անառակ որդին ինչպես հորից հեռացավ, մենք գիտենք այս պատմությունը, այնպես էլ Ադամը իր հորից հեռացավ եւ միայն ապաշխարությամբ է հնարավոր ուրեմն վերադառնալ։ Ինչպես Սուրբերից մեկը ասում է, որ քանի որ հպարտություն, կարծես մենք ասում ենք սարի գլխին ապրեինք, հպարտության պատճառով ընկանք, գլորվեցինք եւ այդ սարից գլորվեցինք, ընկանք սարի այդ ստորոտը, ահա հպարտության հակառակ խոնարհությունով պետք է բարձանանք եւ որպեսի վերադառնանք ուրեմն այդ սարի գագաթը, որից ընկել ենք։ Դրա համար այս ապաշխարության կիրակից հետո, որ հիշեցնում է եկեղեցին ապաշխարությունը, դարձի մասին է խոսում, այս հաջորդ կիրակին տնտեսի կիրակին է, որովհետև երբ որ մենք վերադառնում ենք Աստծուն, երբ որ մենք արդեն վերականգնվում ենք մեր որդիական կոչման մեջ, բոլորս Աստծո գործի մեջ ունենում ենք մեր մասնաբաժինը կամ մեր տնտեսությունը, դրա համար էլ այս կիրակի եկեղեցին հորդորում է մեզ, որ որպես դարձի եկած հավատացյալներ, որպես Աստծուն վերադարձած մարդիկ, որպես ուրեմն քրիստոնյաներ ուշադիր լինենք, արդյոք մենք մեր տնտեսությունը ճիշտ ենք վարում, թե ոչ։ Կկարդանք խորամանկ տնտեսի առակը, որ Հիսուսը պատմեց, եւ մի քանի կետի վրա մեր ուշադրությունները ուրեմն կկենտրոնացնենք այսօր, ինչպես որ Տեր Աստվածը խոսել կտա։ Սա Ղուկասի ավետարանի 16-րդ գլուխն է։ Հիսուսը իր աշակերտներին ասաց. Մի հարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, ու մասին մեղադրանք լսեց, թե իր ունեցվածքը վատնում է։ Եվ նրան կանչեց ու ասաց. Այս ինչ եմ լսում քո մասին։ Ինձ տուր քո տնտեսական հաշիվը, քանի որ այսուհետև տնտես չես կարող լինել։ Տնտեսն ինքնին ասաց. Ինչ անեմ, իմ տերը տնտես լինելուց ինձ ազատում է, հերկել չեմ կարող, մուրալ ամաչում եմ։ Ես որոշեցի, թե ինչ պիտի անեմ, որպեսզի երբ տնտեսի պաշտոնից հեռացվեմ, ինձ իրենց տներն ընդունեն։ Եվ տիրոջ պարտատերերին մեկ-մեկ կանչեց իր մոտ ու առաջինին ասաց. Որքան է սպարտ իմ տիրոջը։ Նա այլ ասաց. 100 մար ձետ։ Եվ նրան ասաց. Վերցրու պարտամուրակդ, նստիր և շուտով գրիր 50։ Հետո մյուսին ասաց. Դու որքան է սպարտ։ Նա այլ ասաց. 100 չափ ծորեն։ Նրան էլ ասաց. Վերցրու պարտամուրակը և գրիր 80։ Տերը գովեց անիրավ տնտեսին, որ ճարպկությամբ վարվեց, քանի որ այս աշխարհի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Եվ ես ձեզ ասում եմ, անիրավ մամոնայից բարեկամներ շինեք, որ երբ պակասություն ունենաք, հավիտենական բնակարանների մեջ ընդունեն ձեզ։ Քիչ բանի մեջ հավատարիմը շատ բանի մեջ էլ է հավատարի, և քիչ բանի մեջ անիրավը շատ բանի մեջ էլ անիրավ է։ Ուստի, եթե դուք անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղաք, ճշմարիտ հարստությունը ով կտա ձեզ։ Եթե դուք հավատարիմ չեղաք այն բանում, որ ուրիշին է պատկանում, ձեզ ով կտա այն, ինչ ձերն է։ Ոչ մի ծառայի կարող երկու տիրոջը ծառայել, որովհետև կամ մեկին կատի և մյուսին կսիրի, կամ մեկին կմեծարի, իսկ մյուսին կարհամարի։ Դուք չեք կարող ծառայել Աստծուն և մամոնային։ Փարիսեցիներն էլ, որ արծաթասեր էին, լսելով այս բոլորը, սկսեցին հեգնել նրան։ Եվ նա ասաց նրանց. Դուք եք, որ մարդկանց առջև արդարացնում եք ձեր անձերը, բայց Աստված գիտի ձեր սրտերը, որովհետև մարդկանց աչքին բարձր գնահատվածը Աստծո աչքին բղծություն է։ Այս առակներով խոսքը շատ հեշտ է հիշելը, երբ որ առակ ես լսում, մի հատ պատմություն ես լսում, ես պատմությունը հիշում ես, բայց Հիսուս այս պատմությունը չէր պատմում որպես հեքիաթ կամ որպես հիշողության արժանի մի բան, նա պատմում էր, որպեսի սրա իմաստը, սրա դասերը քաղենք, և դասերը սկսվում է 8-րդ տնից։ Եկեք այսօր դասերի մասին խոսանք, ինչ որ Քրիստոսը մեկնում է ինքը իրան այս առակը։ Տերը գովեց անիրավ տնտեսին, որ ճարպկությամբ վարվեց, կամ մեկ ուրիշ տեղ գրված է խելացիությամբ վարվեց, քանի որ այս աշխարհի որդիները ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Ահա այս
մեկնությունը, որ Հիսուսը տալիս է, այս մեկնություններից մեկը սա է, որ ցավոք սրտի լույսի որդիները, այսինքն քրիստոնյաները, ավելի հնարամիտ չեն, ավելի խելացի չեն, քան աշխարհի որդիները իրենց սերնդի մեջ։ Ինչ ասա նշանակում։ Նշանակում, որ այն մարդիկ, որոնք հույս չունեն հավիտենական կյանքի, որոնք մտածում են, որ այս աշխարհն է իրենց կյանքը մինչև մահ և վերջ, իրենք այս աշխարհում ըստ իրենց մտածելակերպի, ըստ իրենց հավատի, այնպես են իրենց կյանքը կառուցում, որ այս աշխարհի մեջ իրենց լավ լինի։ Իմաստուն խելացի մարդիկ են։ Սակայն լույսի որդիները ցավոք սրտի նույն բանը չեն անում։ Այսինքն լույսի որդիները, որոնք հավատում են, որ այս աշխարհը ժամանակավոր է, դե մեզ հավիտենականություն է սպասում, ամեն ինչ չեն անում կամ համարյա բան չեն անում հավիտենական կյանք մտնելու համար։ Առաջի դասը սա է, որ մենք բոլորս պետք է սովորենք և ամեն մեկս նայենք ինքներս մեզ, արդյոք մենք ամեն ինչ անում ենք, կամ նույնիսկ կարող ենք հարցնել ինքներս մեզ, արդյոք ինչ-որ մի բան անում ենք հավիտենական կյանքը ժառանգելու համար, թե աշխարհի որդիների նման մեր ամբողջ հոգսը, ամբողջ մտածելակերպը, ամբողջ դարդուցավը այս աշխարհի ժամանակավոր բաների մասին է, մեր հոգսը։ Սա առաջի հարցն է, առաջի դասն է, որ Հիսուսը ուզում է, որ մենք ինքներս մեզ հարց տանք և այս հարցը պատասխանենք։ Եվ եթե տեսնենք, որ մենք հիմար տնտեսներ ենք, սխալ լույսի որդիներ ենք, ուղղվենք մեր սերնդի մեջ, այս սերնդի մեջ այսօր մենք ենք այդ լույսի որդիները, եթե մենք չուղվենք, Տերը չի կարող մեզ օգտագործել աշխարհի մեջ լույս տարածելու համար։ Երկրորդ դասը, 9-րդ տունը, ասում է, և ես ձեզ ասում եմ անիրավ մամոնայից բարեկամներ շինեք, որ երբ պակասություն ունենաք հավիտենական բնակարանների մեջ ընդունեն ձեզ։ Անիրավ մամոնայից հարստություն դիզեք ձեզ։ Շատ վտանգավոր է, երբ որ մարդը ստի վրա է հիմնում իր կյանքը, իր գաղափարախոսությունը։ Սա շատ վտանգավոր է, թե իր համար, թե իր շրջապատի համար, թե իր սերունդների համար։ Սա հենց մեկ կամ երկու ամիս առաջ հեռուստացույցի ալիքները ասպես փոխում էի, չտեսնում էի պուլտը, միատ տենց գիտնական մարդ էր խոսում, Հայաստանի մեծ, Հայաստանի քարտեզոբան, և ինչ-որ միջին դարերի ինչ-որ պատմություն էր պատմում, ես միացրեցի այն խոսքի վրա, որ ինքնինչ-որ այդ պատմությունը վերջացրեց, ցույց էր տալի բան, և այսպեսի մի նախադասություն ասեց, որ շատ ցավալի էր ինձ համար, որովհետև այդ նախադասությունը սուտ էր, ինքն էլ դաս էր տալիս, որպես գիտնական սովորեցնում էր հայազգի զավակներին, ասեց, ինչպես տեսնում եք, ինչպես տեսանք, հայ ժողովուրդը ռազմիդաշտում երբեք չի պարտվել։ Սա սուտ է։ Ոնց կարող է հայ ազգը ռազմիդաշտում երբեք պարտված չլինի։ Մի դեպք է համաշխարհային պատմության մեջ, որ ռազմիդաշտում երբեք չի պարտվել, այդ Լենգթենուրն է եղել, Տիմիրլանը։ Իր մասին հաստատ պատմությունը գիտի, որ ինքը երբեք չի պարտվել, մնացած բոլոր զորավարները պարտվել են, եղել է, որ պատերազմներ հաղթել են, բայց ճակատամարտերում պարտվել են և այլը։ Գիտեք, այս ստի վրա հիմնված ոնց կարող ենք մենք շարունակել։ Եթե մարդու մոտ երբեք բան առաջանում ուղեղի մեջ, ուռուցք առաջանում հոգեբանական, ոնց կարող է, ոնց է, որ ծովիստով Հայաստանը երբեք չպարտված դարել է այս կան։ Այս ինչ մի հանճարեղ ազգ ենք մենք, որ միշտ հաղթել ենք ու միշտ հող ենք տվել, չի լինում այդպես սիրելիներ, սա հեքիաթը, մեզ խաբել են։ Եվ մենք այս սուտը, քանի որ հաճելի է սա մեր սրտին, մենք այս սուտը շարունակում ենք, բայց սուտի վրա հիմնված մենք չենք կարող առաջ գնալ։ Սրանից ավելի վտանգավոր է կիսա ճշմարտությունը, որովհետև սուտը հեշտ է բանանել, մերկացնել, այո։ Կարող ենք մի քանի ճակատամարտ նշել, որ պարտվել է հայազգը և ասենք սուտը, բայց կիսա ճշմարտությունը կամ ճշմարտության միայն մեկ հատվածը վերցնելը, մյուս մասերը չվերցնելը շատ ավելի վտանգավոր է։
Վերջերս կարդում եմ հետաքրքիր պատմություն Ճապոնիայի միսիոներության մասին։ Բողոքական միսիոներները երևի հոլանդացիք, ինչքան որ ես եմ հիշում պատմությունից, առաջինը հոլանդացիք են Ճապոնիային քարոզել, միգուցե սխալվում են, բայց էական չի։ Եվ ճապոնացին, երբ որ քարոզել են ավետարանը միակողմանի, ոնց որ բոլոր բողոքականները միակողմանի են քարոզում։ Եվ այս ճապոնացիները ասեն, ես ի՞նչ տարօրինակ աստված ունեք դուք, ձեր քրիստոնյաների աստված, ասեն ինչի, ասա մի մարդ մեղքա գործել, եւ այդ մի մարդի սխալի պատճառով մնացած բոլոր մարդիկ, որոնք այդ նույն սխալը չեն գործել, այդ մարդու սխալի բանն են քաշում։ Այո։ Հետո ամբողջ մարդկության մեղքի պատճառով բոլորս որ մեղք են գործում, Աստված պատժում է անմեղ մեկին, իրավորդուն։ Ես ինչ տարօրինակ Աստված է, ես մեղք եմ գործում, ի փոխարեն արդար մեկն է պատժում։ Սա միակողմանի քարոզի արդյունքներն է, սիրելի քույրեր, եղբայրներ։ Դրա համար մենք ձեզ եկեղեցին հորդորում է, որ Աստծո խոսքը կարդանք և Աստծո եկեղեցու Սուրբ հայրերի վարդապետությամբ հասկանանք, միակողմանի չլինի, բազմակողմանի լինի, որովհետև այսպիսի տարօրինակ բաների և սրանից ավելի վատ բաների կհանգենք, ինչպես ճապոնացիները ասել էին այս հոլանդացի քարոզիչներին, և չեն ուզե այդպիսի Աստծուն հետևեն, որը շատ անարդար է վարվում, անմեղներին արդարացնում է, է հակառակը մեղավորներին պատճառով, այո։ Մենք գիտենք, որ ամեն մեկս մեր մեղքերի պատճառով ենք պատժվելու, սա եկեղեցու, այո, մենք մեղավոր ենք Ադամի մեղքի պատճառով, բայց մենք պատժվելու ենք մեր մեղքերի, ես Լևոնի արած մեղքի համար չեմ պատժվելու, ես իմ մեղքերի համար եմ պատասխան տալու։ Այսինքն այդ քարոզը, որ իրանք քարոզել են, ճիշտ է, բայց ճշմարտության շատ փոքրիկ մի կողմն է, եթե այդպես չլիներ, ոչ մի պատվիրան պետք չէր մեզ, Աստված ոչ մի պատվիրան չէր տա, է Հիսուսին զոհեց, սաղս փրկվանք, վերջ, այսպես էլ ապրում են չնայած մարդիկ։ Ինչ եմ ես սա ասում, որ այս նույն ձևի այս հատվածը այսպես միակողմանի, ես ձեզ ասում եմ անիրավ մամոնայից բարեկամներ շինեք, և հիմնականում քարոզվում է, որ ես մի քիչ ավելի կոպիտ ձևով կասեմ, բայց իմաստը սա է, մոտարապես այսպեսի քարոզ է քարոզում, որ ոչինչ, որ դու գող ես, հանցագործ ես, թալանել ես, տասանորդ տուր, մի քիչ եկեղեցում փող տուր, բան, քեզ բարեկամներ կշինես, և մարդկանց մեջ առաջանում է այս գաղափարը, որ քանի հնարավոր է վայրանդ կա, ճարպիկ եմ ես, բոլոր Աստծո պատվիրանները խախտեմ, գողություն անեմ, հանցագործ դառնամ, բան, հետո կաշարկ կտամ Աստծուն կամ եկեղեցուն և կփրկվեմ, որտև գրված է անիրավ մամոնայից բարեկամներ շինեցեք, այո։ Բայց նույնիսկ հրեաները այսպես չէին հասկանում, նույնիսկ հրեաները, եթե տաճարին նվեր էին տալիս, բան էին անում, և իմանում էին, որ անորեն եկամուտա չէին ընդունում, այդ ոնց եղա, որ քրիստոնեաները հրեաներից ավելի անբարերական գաղափարներ են առաջացնում իրանց մեջ, սա միակողմանի մտածելակերպն է, իհարկե լավ է, եթե մարդը գող աղե, հանցագործ աղե, որոշել է դարձի գա եկեղեցուն նվեր տա, թող տա, խնդիր չի, բայց Հիսուսը սրա մասին չի խոսում, Հիսուսը խոսում է, որ քո արդար քրտինքով վաստակածից բաժին հանի Աստծուն, բայց ինչի անիրավ, եթե քո արդար քրտինքովը, կարդանք տեսեք ինչի։ Ուստի եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չղակ, ճշմարիտ հարստություն ով կտածես, այստեղ է բանալին, այս ինչ որ մենք ունենք, սա ճշմարիտ հարստությունը չի, սա ժամանակավոր, ուրիշի հարստությունն է, որ փոխանցվելա մեզ, մեր պապերի միջոցով, Աստծո օրհնության միջոցով, ամեն դեպքում սա մերը չի, սա փոխանցվելա մեզ, որպեսզի մենք օգտագործենք Աստծո փառքի համար, ահա ինչի է անիրավ,
Ռուսերեն ասում են՝ «Նի պրավիդնի»։ Անիրավ, այսինքն քոնը չի, դու օգտագործում ես։ Քոնը չի, դու օգտագործում ես ուրիշինը, այս իմաստով է անիրավ, եթե դու մաքուր ես աշխատել։ Եթե ավատարիմ չեղաք այն բանում, որ ուրիշին է պատկանում, ձեզ ով կտա այն, ինչ որ ձերն է։ Մենք ավելի ճշմարիտ հարստություն ունենք, որ Տերը պատրաստել է մեզ համար, եւ այդ հարստությունը սպասում է մեզ։ Սակայն Տերը ասում է, եթե դուք այն, ինչ որ ձեզ չի պատկանում, դրա մեջ անհավատարիմ եք, ձերը ոչ մեկ չի տա ձեզ։ Եթե մենք ուրիշի ունեցածի մեջ, ուրիշինը, որ տվել են մեզ ժամանակավորապես օգտագործելու, անիրավ ենք, Աստված հավիտենական ճշմարիտը մեզ չի տա։ Սա է բուն, ուրեմն, տնտեսի առակի իմաստը, որ մենք ինչ որ ունենք, չունենք, հասկանանք, որ դա մերը չի, Աստված է տվել մեզ, կամ ինչ որ մեր հայրերի ժառանգություն ենք ստացել, կամ չգիտեմ ինչ, ամեն ինչ որ ունենք, սա թե ֆինանսական, թե ֆիզիկական, թե մտավոր, թե ամեն ինչ, ինչ որ մենք ունենք, սա ուրեմն մերը չի։ Հիմա ո՞նց մերը չի։ Եթե մենք կարդանք հայրերի մեկնությունները այս հատվածի վրա, մանավանդ ոսկեբերան հայրապետի մեկնությունը, կհասկանանք ո՞նց մերը չի։ Չնայած ավետարանն էլ է սրա մասին խոսում, ասում է, որ երկու հանդերձ ունի, թող մեկը տա չունեցողին։ Եթե դու երկու հանդերձ ունես և չունեցողին չես տալի, այդ հանդերձը, որ դու ունես, դա քոնը չի, դա այդ չունեցողին, դա դու չես տալի, պահում ես քեզ, այդ քո ունեցվածքը դառնում է անիրավ։ Ուրիշինը չես տալի իրա։ Ոսկեբերան հայրապետն էլ ասում սրա մասին, շատ ավելի մանրամասն։ Եվ իմաստը սա է, եթե մեր կողքին մարդիկ կա և մենք հնարավորություն ունենք իրանց օգնելու, ինչ կապ չունի հանդերձակոշիկը, շորագումարը կամ բարի խորհուրդը և այլը։ Ինչ որ դու ունես, ահա ես կարդացել եմ Աստծո խոսքը, Աստծո խոսքը ունեմ, այն մարդը չունի, հոգին ծարավա, չէ՞։ Եթե ես չեմ փոխանցում իրան, այն ինչ որ իրան ա պատկանում, ես պահում եմ ինձ։ Նույնպես ունեցվածքը, նույնպես գումարը և այլը։ Դրա համար Տերը սրա մասին ա խոսում, որ մենք այդ մարդկանց բոլորին պարտք ենք, և Հովհանես Ոսկեբերանը սարսափելի խոսքեր ասում, ասում ա, դուք ձեր այն ժամանակվա իրա ժամանակվա մարդկանց ասում էլի, ասում ա, դուք ձեր էշերի, ձիերի, սմբակներին, այս բաներին, այս ոսկեզոս բաներ եք դնում, ձեր կոշիկները, ձեր բաները այսպես փայլացնում եք, ես ինչ թանկարժեք բան եք տալի, բայց Քրիստոսը տկլորա նստած, Քրիստոսը ձեռքը մեկնած, ինքն է ասում ա, ոնց թե Քրիստոսը տկլորա, ոնց թե բան, ասում ա, այո, դուք էշին, եզին ավելի մեծ արժեք եք տալի, քան թե Աստծո որդուն, որովհետև գրված ա, Հիսուսը դատաստաները հիշում եք, չէ, ինչ ասելու, ասելու է, այն այսօրվա մարգարեները, Աստծո խոսքի ճարտար քարոզիչները, հրաշքներ անողները, բժշկություններ անողները, գալու են Քրիստոսի մոտ և ասեն, Տեր Աստված, քո անունով հրաշքներ արեցինք, բժշկություններ արեցինք, մարգարեացանք, մեծ-մեծ բաներ արեցինք, բան, Հիսուսն ասում է, ես ձեզ չեմ ճանաչում, մեր կեի չհացրեցիք, սովածեի չկերակրեցիք, չէ՞։ Ասում է, ո՞նց, երբ դու մեր կեղար չհացրեցինք, երբ սովածեղար չկերակրեցինք, ասում է, իմ զավակներից մեկին չարեցիք, ինչ չարեցիք։ Հիսուսը իրոք, Հիսուսը ինքը հավատում է, որ մենք իր մարմնի անդամներն ենք, մենք չենք հավատում, մենք չենք վստահում Աստծո խոսքին, որ իմ եղբայրը, իմ քույրը Քրիստոսի մարմնի անդամ է և իմ մարմնի անդամն է, այսինքն մենք մեկ մարմին ենք Քրիստոսով։ Բայց Քրիստոսը հավատում է իր խոսքին և իր խոսքի հետևում է կանգնած։ Այսպես է, և երբ որ մեկը տենց բարեգործություն է անում, Հիսուսը գովում է սրանց այդ դատաստանիորը, ասում է, դուք ես մերկ էի հագցրեցիք, սոված էի կերակրեցիք, հիվանդ էի այցելեցիք, բան, ասում են, Տեր Աստված, երբ հայեղ է, որտեղ մարդիկ արել են, գիտեք ինչի համար, որտեղ բարի սիրտ են ունեցել։ Ահա գալիս ենք տնտեսության բուն նպատակին, մեր ներսի մարդու մաքրվելու նպատակին, որովհետև եթե մենք փարիսեցու նման մտածենք, տասանորդ եմ տվել, ծոմ եմ պահել, եսի մինչ, ես եմ արեն եմ արել, Տեր Աստված, դու էլ ինձ օգնի, փառք ես Տեր Աստված, որ ես տենց մարդ եմ, ես եմ ենեմ, փառք ես, որ ես իմ տասանորդն եմ տալի, փառք ես, որ ես փող եմ տալի աղքատին, փառք ես, որ իմ շահակուսն եմ տալի, և այս բանը անդադ անենք այս բանի համար, որպես օրենք, ոչ թե որպես բարի սիրտ, ոչ թե որպես այսպես Աստծո Սուրբ Հոգով մաքրված ներսի մարդ,
մենք պես փարիսեցու դիրքը գրավենք, որ Տերը ասում է, այս մարդը ինքան էլ արդարացած չգնաց իր արժանը։ Այս փարիսեցին օրենքի մտածելակերպ ուներ եւ ինքը օրենքներ պահում, իրան չէր հետաքրքրում, ոչ աստված, ոչ աղքատը, ոչ բան։ Ինքը էգոիստաբար ասում էր օրենքը պահեմ, որ ինձ լավը լինի, մենակ ինձ լավը լինի։ Եթե աստված իրան ասեր մերձավորի հարվածի, մերձավորի սպանի, կգնար մեծ հաճույքով կսպաներ ու բան կաներ, առանց խիղճանելու, բայց աստված խոսում է խղճի մասին, ներսի մարդու մասին, այն բաները, որ մենք անում ենք, պետք է անենք աստծո խաթեր, մեր ներսը պետք է փոխվի, ոչ թե որ մարդիկ գովան մեզ, ոչ թե որ մենք այս օրենքը պահեցինք, աստծուս պրծանք, էլի, ոչ, աստծո, որ մեր սիրտը փոխվի, որպեսզի մենք փոխվենք, սա է հիմնական բանը, որ այսօր Տերը ուզում է մեզ սովորացնի, պետք է մեր ներսը նայենք, մեր ներսը նայենք, անում ենք մենք ինչ որ Աստված ուզում է, որ անենք, եթե անում ենք, ինչի համար ենք անում, այն բանի համար, որ Աստված է ուզում, թե որ ինչ որ ակնկալիքներ ունենք եւ ինչ, մենք այսինքն կարճ ասած էգոիստ ենք, թե Աստծուն ենք սիրում, եւ եթե Աստծուն ենք սիրում, բնականաբար մեր մերձավորին էլ կսիրենք։ Եթե դուք հավատարիմ չղաք այն բանում, որ ուրիշին է պատկանում, ձեզով կտային իր ձերն է, սրա մասին խոսացինք։ Ոչ մի ծառա չի կարող երկու տիրոջը ծառայել, եւս մեկ դաս, որ Տերը սովորեցնում է մեզ։ Ոչ մի ծառա չի կարող երկու տիրոջը ծառայել, որովհետև մեկին կատի, մյուսին կսիրի, մեկին կմեծարի, իսկ մյուսին կարհամարի։ Դուք չեք կարող ծառայել Աստծուն եւ մամոնային, չեք կարող ծառայել Աստծուն եւ հարստությանը, աշխարհիկ հարստությանը, ասում է մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Մենք ինչ ենք ասում, մենք չենք կարող, բայց եկեք փորձենք, ու փորձում ենք ծառայել։ Եվ այսօր նայում ենք շատ ցավալի մի պատկեր, քրիստոնյաները ուզում են, փորձում են ծառայել Աստծուն, եւ Աստծուն ծառայելիս փորձում են նաեւ մամոնային ծառայել, փող աշխատել այդ ծառայության մեջ։ Շատ ցավալի իրավիճակ է, եւ մենք անարգում ենք Աստծուն, առհամարում ենք Քրիստոսի ավետարանի խոսքը, եւ ես չեմ ուզում, որ մենք հիշենք այս ինչ հովիվին, այն ինչ եսիմ ինչին բան, մենք, ես ուզում եմ, որ մենք ամեն մեկս տեսնեմ, արդյոք ես ես նույն մարդն եմ, թե ոչ, որտեվ դատել ուրիշին շատ հեշտ է, բայց այսօր ես չեմ եկել, որ խոսամ, դուք էլ լսեք, ասեք, հա, ես ինչ մարդը ճիշտ է, կա են, դեսպիսի մարդիկ շատ են, բայց հարցը էնա, որ ես ինչ վիճակում եմ գտնում, արդյոք ես նույն բանը չեմ փորձում անել։ Շատ հաճախ այսպես էլ լինում է, գիտեք, եւ շատ հաճախ է այսպես լինում, մարդիկ չեն հետաքրքրված Աստծո խոսքով, ճշմարտությունով, բայց մարդկանց փող բաժանի, տես ոնց, հիմա որ ես հանկարծ Աստված մի քանի միլիարդ դոլար ինձ փոխտա, ամեն քարոզին կամ ստեղ մարդը 100 դոլար բաժանեմ, հավատացնում եմ ջես, 4-5 քարոզ հետո այսպես ամբողջ բանը շրջապատը լցվելու է, ես ձեզ հավատացնում եմ, հետո սա լինել, բայց մի թե Աստված ես ասում, մի թե Աստված չի կարա ամեն մեկիս հարստացնի, տիրոշն է երկիրը, երկինքը եւ նրա ամբողջ լիությունը, ու մուզիկը տա, ըստ Աստված ուզում է մեզ ճշմարիտ հարստություն տա, եւ ասում է, եթե փոքրի մեջ հավատարիմ չես, մեծը քեզ ոչ մեկ չի տա։ Սա օրենք է, որ մենք այս օրենքը չենք կարող խախտել։ Երեմիայի մարգարեն ասում է, եթե կարող եք գիշերի եւ ցերեկի իմ օրենքը ավերել, ապա իմ խոսքերն էլ կավերվեն։ Կարող ենք արդյոք այդ ուխտը գիշերվա եւ ուրեմն ցերեկվա մենք ավերենք, եթե կարող եք ավերեք, այդ ժամանակ էլ Աստծո խոսքը կավերվի։ Փորձում ենք ծառայել թե Աստծուն, թե մամոնային, հետո զարմանում ենք, ինչի էսպես եղավ, ինչի անարժանները դարձան ղեկավար, ինչի ճշմարիտ քրիստոնյաները առհամարված են, ինչի Աստծո լույսը չի տարածում, որովհետև մենք փորձում ենք ծառայել թե Աստծուն, թե այս աշխարհին, որը հնարավոր չի, ասում է Հիսուս Քրիստոսը։ Փարիսեցիներն էլ, որ արծաթասեր էին, լսելով այս բոլորը, սկսեցին հեգնել նրան, առհամարել նրան։ Ահա մենք էլ, երբ որ առհամարում ենք Քրիստոսի խոսքը, կամ մեր մտքում ասում ենք, դե լավ, ոչ մեկ չի կարա ծառայի, բայց ես կփորձեմ ու կծառայեմ, մենք այս փարիսեցիների դիրքին ենք։ Եվ այս փարիսեցիների դիրքով քրիստոնյաները
շատ ծանր հարված են այսօրվա ավետարանչության գործի մեջ։ Դուք եք, որ մարդկանց առջև արդարացնում եք ձեր անձերը, ասում է Հիսուսը Փարիսեցիներին, բայց Աստված գիտի ձեր սրտերը, Աստված գիտի մեր բոլորի սրտերը, իսկ մենք գիտենք մեր բոլորի սրտերը, ամեն մեկս մեր սրտերը գիտենք, միգուցե ինքնախաբերության մեջ ենք, միգուցե մտածում ենք մենք սուրբ ենք, միգուցե մենք մտածում ենք, որ մենք արդար ենք, կամ չենք մտածում, բայց անհարմար է, որ ես տեղ խոստովանեմ իմ մեղքերը, և նենց դեմք եմ ընդունել, որ դուք ինձ տեսնեք, մտածեք Վարդան եղբայրը սուրբը, բայց Աստված գիտի իմ սիրտը, այս կեղծավորությունը, այս փարիսեցիությունը ոչնչացնում է համայնքը, կեղծավոր մարդիկ առաջ են գնում, այն դեռ չհաստատված մարդիկ էլ տեսնելով ինչն է աշխատում համայնքի մեջ, աշխատում է արդարությունը, անկեղծությունը, թե կեղծավորությունը, ինչը որ աշխատում է, ցավոք սրտի կեղծավորությունն է աշխատում, ուզած-չուզած դառնում են կեղծավոր։ Դրա համար էր Հիսուսը ասում, զգուշ եղեք փարիսեցիների թթխմորից, որ կեղծավորությունն է։ Այդ թթխմորը թթխմորում է բոլորիս։ Մենք մի օր դառնում ենք կեղծավոր, չենք էլ ճանաչում, որ կեղծավոր ենք։ Մենք մտածում ենք, մենք արդար ենք, բայց Աստված նայում է մեզ, մենք մեզ բարձր ենք դասում, Աստված նայում է մեզ որպես պիղծ։ Ով որ մարդու առաջ բարձր է համարվում, Աստծո առաջ պիղծը։ Ստեղ է գրած։ Մեկ-մեկ խոսքեր կա Աստծո խոսքի մեջ, չես կարա շրջանցես, իշկան էլ փորձես։ Եվ որպեսի հաստատ համոզված լինեք, որ այդպես է, ես մեկ ուրիշ պատմություն կպատմեմ, կկարդամ, որ տեսնեք, որ իրոք մենք անիրավ մամոնա ասելուց նկատի չունենք գողությամբ ձեռք բերվածը և այլն, Աստված այսպեսի նվերների կարիք չունի։ Հիսուսը անցնում էր Երիքովի միջով, և ահա այնտեղ մի մարդ կար, Զաքեոս անունով, որ մաքսապետ էր և մեծահարուստ։ Ցանկանում էր տեսնել Հիսուսին, թե ով է նա, բայց բազմության պատճառով չէր կարողանում, քանի որ կարճահասակ էր։ Եվ առաջ վազելով բարձրացավ ժանտա թզենու վրա, որ տեսնի նրան, որովհետև այդ տեղով պիտի անցներ։ Եվ երբ Հիսուսը եկավ այնտեղ, վեր նայեց, տեսավ նրան և ասեց, Զաքեոս, շուտ արա, իջիր, որովհետև այսօր ես քո տանը պետք է մնամ։ Նա էլ շտապելով իջավ և ուրախությամբ ընդունեց նրան։ Բոլոր տեսնողները տրտնջում էին և ասում, հյուր գնաց մի մեղավոր մարդու տուն։ Իսկ Զաքեոսը կանգնեց և տիրոջն ասաց, Տեր, ահա ունեցվածքիս կեսը աղքատներին կտամ։ Տեսեք, որ մենակ հավատա Հիսուսին ու փրկվեցը սխալ ավետարանը։ Հիսուսին հավատաց, ընդունեց իր տունը, չէ, փրկվավ, Հիսուսը ոչինչ չի ասում, նստաց հացահատում, Տեր, ունեցվածքիս կեսը աղքատներին կտամ։ Եթե մեկին զրպարտությամբ զրկել են, քառապատիկը կհատուցեմ, անիրավ ձևով հարստացածը ոչ միայն վերադարձնում, ասում է քառապատիկը կհատուցեմ։ Այսինքն դու չես կարա մարդկանց թալանես, տանես 10 դրամ, բանը, 10-անորդ նովահորին է, չգիտեմ, հին ուխտում կար, բայց նոր ուխտում 10-անորդ բառը չկա, մանեկեք գտեք, բայց հորին էլ ենք, որտեղ փարիսեցի ենք մեր մտածելակերպով, 10-անորդը կտանք, կպրծնենք, չեք պրծնելու։ Ստեղ ասում է, ես բոլորին, ում որ զրկել եմ, քառապատիկը կհատուցեմ։ Նոր Հիսուսը ասաց նրան, այսօր այս տանը փրկություն եղավ, փրկությունը առանց գործերի չի լինում, փրկությունը ձրի է Հիսուսի կողմից մեզ տրված, բայց առանց գործերի չի լինում, մենք պետք է մեր գործերով այս փրկությունը վաստակենք, այսօր այս տանը փրկություն եղավ, ահա սա է, որովհետև սա էր Աբրահամի որդի է, որովհետև մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորածին։ Ահա ինչի համար է Հիսուսը այս տնտեսի առակը եկեղեցու միջոցով այսօր խոսում մեզ հետ, որպեսզի մենք քննենք ինքներս մեզ, քննենք մեր ներքին մարդը, սա առաջին ամենակարևոր բանն է, արդյոք մենք սիրտ ունենք Քրիստոսի ուզած ձևով, թե փարիսեցիներ նման կեղծավոր ենք, և հատուկ աղոտ կանենք Աստծուն, գիտեք, որովհետև հնարավոր է մենք անկեղծ մտածենք, որ մենք լավ քրիստոնյա ենք, բայց պարզվի, որ փարիսեցի ենք։ Նես չի, որ փարիսեցիները մտածում էին իրանք վատն են, շատ էլ մտածում էին, որ իրանք սուրբ են, դրա համար էլ ատամները կրճտացնում էին Հիսուսի վրա, երբ որ Հիսուսը ասում էր,
անիրավներ է սկսում, իրանք, այո, իրանք կատաղում էին, որովհետև Քրիստոսը, որտեղ իրանք անկեղծ մտածում էին, որ իրանք սուրբ են։ Պողոս առաքյալն էլ էր մտածում սուրբ է, քրիստոնյաներին սպանելով, անշատ անկեղծ էր, երբ որ կազմակերպում էր այդ հալածանքները, մինչև որ Աստված իրան չհայտնվեց Դամասկոսի ճանապարհին և ինքը չտեսավ ինքը ովը։ Եվ Անանյան, երբ որ աղոթեց, ասում աշկերի վրայից, այսպես թեփի նման, այսպես եղջերաթաղանթի նման բան ընկավ, ասաց Սատանայի դրած բաներն է, ոնց որ օձ է այդ եղջերաթաղանթը, այդ մենք օձի հայացքով Սատանայի ուզած ձևով ենք նայում այս աշխարհին, մեզ, մեր շրջապատին բան, պետք է Սուրբ Հոգով լցված մեկը աղոթի մեզ համար, պետք է Սուրբ Հոգին գամ մեր վրա, որպեսզի մեր աշկերից այդ եղջերաթաղանթը, այդ օձի բաները ընկնի, Սատանայի խափեությունը կարճասած թափի, որպեսզի մենք ճիշտ տեսնենք մեզ, ճիշտ տեսնենք մեր շրջապատը։ Եվ Սուրբ Պողոս առաքյալի նման կարողանանք Աստծո տնտեսության մեջ լավագույն տնտեսներից մեկը լինենք, Պետրոսի, Պողոսի, մնացած առաքյալների պես լավագույն տնտեսը մենք կարող ենք դառնալ, եթե թույլ տանք, որ Աստված մեր սիրտը բացի մեր առջև, եթե թույլ տանք, որ Աստված մեր մեղքերը մաքրի, լվա մեզանից, եթե թույլ տանք, որ Աստված իր Սուրբ Հոգեով մեզ առաջնորդի, ավելի ու ավելի իր պատկերին նմանացնի, Աստված ասնի, ինչպես ասում են հայրերը, բայց այս Աստվածացումը պետք է լինի Աստծո խոնար Աստծո, հեզ Աստծո միջոցով, ոչ թե ինքնը Աստվածացման Սատանայի տված այս մեթոդներով։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մենք մեղավոր մարդիկ ենք, Քրիստոսը սպասում է մեզ։ Փարիսեցին, օրենքի մարդը, որնիկներին, մաքսավորներին չի կարա թույլ տա, որ մտնեն տաճար։ Մենք, եթե օրենքի ձևով ենք մտածում, մեղավորներին կատենք, մեր կողքի մեղավորին կարհամարենք, ոնց որ իրանք էին առամարում։ Սակայն, այն ինչ որ օրենքը թույլ չէր տալիս, այն ինչ որ փարիսեցին թույլ չէր տալիս, Հիսուսը ասեց, առաջ ձեզնից շուտ են մտնելու որնիկներն ու մաքսավորները, մեղավորները։ Ահա Քրիստոսի տվածը շնորը, մեծագույն շնորն է, մեծագույն նվերն է, որ Աստված տվել է մեզ, բայց սա չի նշանակում մենք բան չունենք անելու, որովհետև Քրիստոսը, ինչպես ես մեծահարուստ մարդը, մի օր հարցնելու է մեզ, դուրս քո տնտեսության հաշիվը, եկեք մեր տնտեսությունը մաքրենք, եկեք մենք իմաստուն ձևով վարվենք, հոգևոր իմաստության մասին է խոսքը, ինչպես որ աշխարհում կարողանում ենք իմաստուն ձևով վարվել, աշխարհի գործերում, այդպես էլ հոգևոր գործերում իմաստուն ձևով վարվենք, եթե հավատում ենք Քրիստոսի խոսքին, եթե հավատում ենք հավիտենական կյանքին, եթե հավատում ենք, որ մեռնելու ենք, այնպես անենք, որ մեռնելուց հետո մինչև մեռնելը, չգիտեմ, ինչքան ժամանակ ունենք, ոչ մեկը չգիտի, այս բաները, այս մեր տնտեսության հաշիվները մաքրենք, եւ այն ինչ որ իմը չի, իմ մոտ չպահեմ, այն ինչ որ կարող եմ օգնել մեկին, օգնեմ Աստծո սիրո համար, Աստծո փառքի համար, եւ չենք մոռանում մեր ազգի համար աղոթելը, որովհետև կրկնում եմ նույն բաները, շատ ծանր վիճակ է մեր երկրի վիճակը, շատ հնարավոր է կործանում լինի, բայց տիրոջ ողորմությունները շատ են, եթե մենք փոխվենք, եթե մենք մաքրվենք, մեր խոսքերը կլսի Տեր Աստվածը և կփառավորվի և մեր երկինքն էլ կբժշկի։ Ուրեմն աղոթում ենք մեր երկրի համար, աղոթում ենք ամեն մեկս մեզ համար, աղոթում ենք, որպեսզի Տերը իմաստություն տա թե հոգևոր, թե աշխարհիկ իշխանավորներին, որպեսզի իմաստությամբ վարվեն, որպեսզի այս անեծքը, որ մեր ազգի վրա է, վերջապես վերանա։ Կներեք, ժամանակը վերջացել է, բայց մի բան ուզում եմ, շատ կարևոր մի բան ասեմ, որ այս ամեն քարոզի ժամանակ ասում եմ, սիրելի քույրս, սիրելի եղբայրս, հնարավոր է, որ ես մենք քարոզներ լսենք, բայց ոչ մեկս չփոխվենք, եւ այսպես շատ է լինում, բայց գոնե մի հոգի, եթե այստեղ մեր մեջ նստած, գոնե մի հոգի ասի, ախպեր, իմ գործը չի Վարդանը, իմ գործը չի Լևոնը, իմ գործը չի ինչ անուն կտակ, Այդան, ես իմ, ես որոշում եմ փոխվեմ Հիսուս, ես անձամբ Հիսուս ջան փոխվում եմ, այսպես որոշում, որ գոնե մի հոգի կայացնի մեր մեջ, ես ձեզ հավատացնում եմ, Տեր Աստվածը շատ մեծ ողորմություններ կանի, բայց այս մի հոգին պետքա գտնվի, այս մի հոգին, ով ուզում է թող լինի, բայց այս ամեն մեկս հենց ուզում ենք այս որոշումը կայացնենք, ասում ենք, բայց ինչ կասի, բայց ինչ ոնց կլինի, բայց գործը ոնց կլինի, մի մտածեք,
միշտ ասեք, ես ինչ էլ որ լինի, ես պիտի այս որոշումը կայացնեմ, ու որոշումը կայացնելուց հետո պետք է այդ որոշումը իրագործեմ, որպեսզի իրոք հարավորվի մեր Տերը, և մեզ լավ լինի, և մեր շրջապատին աղոլույս դառնանք ամենը։